Բարև բոլորին, ձեզ հետ նորից ես եմ Շուշանը ու այսօր ես կնկարեմ Night Routine։ Ինչ ասում բոլորը տեսել եք, շատերը տեսած կլինեք Morning Routine թեմայով վիդեոն, որ նաև կա հայկական YouTube-ում, որտեղ բլոգերները ցույց են տալիս իրենց առավոտը։ Իսկ Night Routine-ը ես շատ քիչ եմ տեսել հայկական YouTube-ում եւ այդտեղ տեսել եմ ամերիկյան եւ ռուսական բլոգերների մոտ։ Night Routine-ի ժամանակ ընդհակառակը ցույց են տալիս իրենց ինչպես են պատրաստվում քնելուն։ Այսինքն Morning Routine-ի ժամանակ ցույց են տալիս ինչպես են արթնանում, ինչ են անում արթնալուց հետո, իսկ Night Routine-ում ցույց են տալիս ինչ անում քնելուց առաջ, այսինքն ինչպես են պատրաստվում իրենց հաջորդ օրվան։ Իմ Night Routine-ը կլինի երկու տեսակի, այսինքն կլինի մեկ Night Routine առավոտյան, Night Routine-ը առավոտյան։ Առաջին տեսակի Night Routine-ը կլինի արցակուրտների ժամանակ, եւ երկրորդ տեսակը աշխատանքային օրերին, այսինքն ինչպես են պատրաստվում հաջորդ օրվա դասերին։ Դե ինչ ասում հետաքրքիր կլինի, գնացինք։ Ուրեմն, այս գիտեք ոնց է լինում, երբ որ մարդ գիշերը ահավոր սովածանում է, անգլերեն դա կոչվում է craving։ Իմ night craving-ները հենց նոր միացան, ու ես սարքեցի աշխարհի ամենահամեղ բրուսկետաները։ Եվ ահա այս բրուսկետաները, ասեք որ ախորժերի տեսք ունեն։ Երբեմն Մարիամը գիշերը շատ համով բաներ է սարքում ու իր սարքելը գիշերն է գալիս։ Գիտեք ոնց են ասում։ Չէ, իմ մուսան սարքելու գալիս է գիշերը։ Այդ տենց է։ Գիշերը հիմնականում մարդիկ ավելի կրեատիվ են լինում, ավելի լավ գաղափարներ են ունենում, ակտիվ են լինում։ Բայց չէ, մտքերը գիշերը ավելի լավն են։ Օրինակ ես ընդհանրապես morning person չեմ։ Ես առավոտվա մարդ չեմ։ Ես ու Շուշանը գիշերվա մարդիկ ենք։ Հիմա Շուշանը իր արցակուրտի մեջ է ու քնում է ինձանից ավելի ուշ։ Տենց բան չեր եղել պատմության մեջ։ Ինչ համակա։ Կտաս ինձ։ Ուտելու ես Շուշ։ Հա։ Դե ժամին ուտում ես հաց։ Բնականաբար, անշուշտ։ Այդ մեր ընտանիքի ամենահոգեհարազատ ավանդույթն է, մենք սիրում ենք գիշերները ուտել, իհարկե դա առողջ բան չի, բայց հավես բան է։ Դե իհարկե Մարիամը չէր կարող զոք չգցել Instagram-ը։ Իհարկե, պետք է story անել ու բոլորին ջիջիլ գցել։ Instagram-ը դրա համար է, չգիտեք։ Կմտեք story-ին կնայեք։ Սովորաբար իմ սենյակը ամբողջ օրվանից հետո շատ թափթփված է լինում եւ գիշերը քնելն պատրաստվելուց առաջին գործողություններից աշխատանքային օրերին հատկապես ես առաջինը ավակում եմ իմ սենյակը։ Հետո սկսում եմ հավաքել տետրերս, գրքերս եւ դպրոցական պայուսակն եմ դասավորում, իսկ հետո համակարգիչը Զարետկայի եմ միացնում։ Հետո սովորաբար պատրաստվելս ինչ-որ բան եմ կորցնում եւ ամբողջ սենյակով սկսում եմ փնտրել այն։ Նստում եմ համակարգչի առաջ եւ անիմաստ սկսում ինչ-որ բաներ անել։ Հետո գալիս է իմ ամենասիրելի պահերից մեկը, երբ ես որոշում եմ, թե վաղը ինչ պետք է հագնեմ։ Ինչպես տեսնում եք, շոր ընտրել պրոցեսը շատ երկար է տևում։ Հետո արդեն յարթանանում եմ, որովհետև չգիտեմ ինչ ակնեմ եւ ուղակի կանգնում նայում եմ պահարանից։ Six hours later. Վերջապես հասկանալով, որ արդեն մի փոքր ուշ է եւ ես պետք է նորմալ պատրաստվեմ քնելուն, գնում եմ լվացվելու։ Արդեն մի փոքր քունը ստանում եմ վերջապես եւ ես պարկում եմ, էլի հեռախոսս եմ վերցնում ու մի փոքր ժամանակ անց, մոտավորապես ժամը 1:30 կամ 2-ին արդեն քնած եմ լինում։ Այսպես եմ ես պատրաստվում քնելուն աշխատանքային օրերին, իսկ հիմա եկեք տեսնենք ինչպես է իմ night routine-ը արցակուրտներին։ Աչինելի իմ սենյակն եմ հավաքում, քանի որ այն կրկին թափթփված է լինում։
Հետո զորաբար էլ նստում համակայքսի առաջ եւ էլ ես սկսում երգ լսել։ Promises, I can't do golden rings, but I'll give you everything. Հետո սովորաբար iPad-ով կինո եմ նայում։ Քանի որ ես շատ ուշ եմ քնում, որոշում եմ գիրք կարդալ։ Ու քանի որ հիմա շատ ուշ է, բոլորը քնած են լռությունա տիրում, ու նաև միջանցքում մութա, ես բախենալով, սենց կողքերս նայելով գնում եմ վաղնի։ YouTube-ով ինչ-որ բաներ եմ նայում ու արդեն շատ ուշ է լինում, մոտավորապես ժամը 3-ը կամ նույնիսկ 4-ը։ Իսկ հետո մի փոքր ժամանակ անց արդեն քնած եմ լինում։ Դե ինչ, այսքան էր իմ night routine-ը, այսպես եմ ես պատրաստվում ընդհանրապես քնելուն, աշխատանքային օրերին եւ արձակուրդներին։ Կոմենտերում կարող եք գրել, թե ինչ ժամերի եք դուք քնում, իմ նման շատ ուշ, թե մի փոքր ավելի նորմալ ժամերի, եւ նաեւ կարող եք ծերում գրել վիդեոների մտքեր, ինչ վիդեո կցանկանաք, որ ես նկարեմ։ Դե ինչ, այսքան էր այսօրվա վիդեոն, հուսով եմ ձեզ դուր եկավ։ Դե ինչ, stay tuned, կհանդիպենք։